Ողջույն, այսօր օգտագործելու ենք Նեգարուն համար 2021 գտնված երազի հավաքածուի գել լաքերը եւ ստանալու ենք գույների պայթյուն։ Մինչ այս դիզայնին անցնելը դիտենք հավաքածուի կարճոլովակը այստեղ։ Եթե դեռ չեք տեսել, այն սկսեցինք։ Եղունգի ճիշտ նախապատրաստման համար յուղազրկում ենք Suntasing Selection-ով, այնուհետև ջրազրկում ենք եղունգները Nail Prep-ով։ Երրորդ քայլում քսում ենք Gel Premium Primer-ը եւ սպասում 30 վայրկյան։ Եթե եղունգները չունեն անհարթություն, ապա քսում ենք 1 բարակ շերտ Gel Premium բազան, իսկ եթե ամրեցման կարիք կա, կատարում ենք հարթեցումն է Built-in Gel in a Bottle-ով։ Սկսեցինք արտահայտել ինքներս մեզ գույներով, որպես հիմնային գույն օգտագործում ենք G110 On the Peak of Ararat սպիտակը, որպեսզի էլ ավելի ընդգծենք վառ երանգները։ Չորացնում ենք 60 վայրկյան, այնուհետև քսում ենք Blooming Gel ցանկալի հատվածներում եւ վրձնով տարածում նախընտրելի երանգները ջրաներկի էֆեկտ ստանալու համար։ Քսում ենք 1 շերտ Nemat Tafsha վերին շերտը, չորացնում ենք 60 վայրկյան, սպասում ենք 120 վայրկյան եւ 30 կպչուն շերտը Suntasing Selection-ով։ Եթե ցանկանում եք ստանալ նման վիդեո դասեր ամեն շաբաթ, ապա բաժանորդագրվեք Nest սոցիալական մեդիայի էջերին եւ չմոռանաք պահպանել այս տեսանյութը մինչ հաջորդ դասը։